թե ինչպես են 4 թե 5 ոստիկաններ դիմակ չկրելու համար քաղաքացուն բերման ենթարկում ըստ երևույթին, այժմ թե ընդդիմախոսները թե իրավապաշտպանները նշում են, որ ուժը անհամաչափ է եւ հպարտ քաղաքացու է Հայաստանի Հանրապետության նման կերպ չպետք է վարվեն, դեպ տեսանյութում լսվում է, որ քաղաքացին ըստ երևույթին շնչառական ինչ որ խնդիր ունի, ինչքանով է ծանոթ տեսանյութին եւ արդյոք համաչափ է թե ոչ։ Տեսանյութը տեսա, հենց նոր տեսանյութին ծանոթացա, որևէ ոչ համաչափ ուժի կիրառման փաստ ես այդտեղ չարձանագրեցի։ Եթե քաղաքացին դա կլինի հպարտ, թե ոչ հպարտ, չի ենթարկվում ոստիկանության օրինական պահանջներին, եւ բանը հասնում է նրան, որ համոզման մեթոդը այլևս արդյունավետ չի, քաղաքացին չի ընդունում համոզման մեթոդը, ապա պետք է կիրառի հարկադրանքի մեթոդը, եւ տվյալ դեպքում ոստիկանը կիրառել է ձերքի ծալման հնարքը, ձերք ծալելու հնարքը եւ բերման ենթարկելու այդ հնարքները, որը կարծում եմ լրիվ իրավաչափ է։ Այո, եթե համոզման մեթոդը չի ազդում, ապա կարող է կիրառվել համաչափ ուժի կիրառում։ Ես այստեղ որևէ անհամաչափ ուժ չեմ տեսել, չտեսա, որ ոստիկանները հարված են անտեղի կամ ինչ որ այլ գործողություններ անեն, ուղղակի միջոցներ են ձեռնարկել անձին բերման ենթարկելու ուղղությամբ, լրիվ համաչափ է եւ ոստիկանը պարտավոր է դա անել, ոչ թե դա նրա իրավունքն է, այլ պարտականությունն է, նա պարտավոր է դա անել։ Կադրերում ելվում է, որ ոստիկանների թիվը 4-5 է ստեղության, հնարավոր չէ օրինակ ավելի քիչ ոստիկանների միջոցով այդ նույն ձեր ասած գործողությունը իրականացնել, եւ երևում է նաեւ, որ գետնին է, հա, քաղաքացին հայտնվում։ Եթե ոստիկանը լիներ այդ քաղաքացուց 2-3 2 անգամ կամ ավելի մեծ ֆիզիկական ուժ ունեցող անձ, գուցե եւ մեկ ոստիկանով հնարավոր լինի, սակայն եթե այդ քաղաքացին այդ անձը ֆիզիկական ուժի կիրառում չենթարկվելու համար, ապա հնարավոր է ոչ թե 4-ը լինեին, այլ 10-ը լինեին, կլինեին այնքան, մինչև հնարավոր լինել այդ անձին բերման ենթարկել առանց հարվածներ հասցնելու եւ այլն, որտեղ ոստիկանը կաշկանդված է ոչ համաչափ ուժ կիրառելու մեջ։ Այդ իսկ պատճառով հնարավոր է, որ ոստիկանին այո օգնության հասնեն մի քանի ոստիկաներ, ընդհանուր կարող է 10 հոգի լինել, եւ դա պետք է նրանք անեին, նա նորմալ է։ Պարոն Խաչատրյան, այս օրերին ինչքանով եք հասցրել հետևել ոստիկանների կանոն պահելու գործընթացին, կապված դիմակ կրել չկրելու եւ առհասարակ համավարակի, եւ եթե չեմ սխալվում, 3 արտադատության նախարարը ուղիղ եթերում հայտնում էր պարեկային ծառայությունը լրացնելու մասին, փաստորեն խնդիր կա, հա, ուժեր ունենալու եւ ըստ այդ դեմքարկու կանոն պահելու։ Խնդիր կա, այո, ոստիկանությունում հրատա բարեփոխումներ իրականացնելու, կա ռազմավարություն, կա ժամկետներ, ծրագիր, ոնց պետք է այդ ամենը անեն, այո, առաջին քայլը պարեկային ոստիկանության կազմակերպումն է։ Ինչ վերաբերում է ոստիկանների այսօրվա ծառայությանը, այո, ամեն օր ես հետևում եմ նրանց ծառայությանը եւ կարող եմ ասել, որ նրանք ծառայությունը իրականացնում են գերծանրաբեռնված ռեժիմով, բավականին ծանր ծառայություն են իրականացնում այսօր ոստիկանները, փառք ու պատիվ նրանց, եւ ես ակտվելով առիթից մի քանի օր առաջ շնորհակալություն եմ հայտնել ոստիկաններին եւ իրավապահ մարմիններին այս ծանր օրերին բարեխիղճ ծառայություն իրականացնելու համար։ Ոստիկանների ծառայությունը այս պահին գնահատում եմ բավարար եւ լավ, սակայն պետք է ասել, որ ոստիկանների ռեսուրսները անսահմանափակ չեն, սահմանափակ ռեսուրսներ ունեն, բազմաթիվ խնդիրներ ունեն առօրյա, եւ դրան գումարած այսօրվա այս համավարակի հետ կապված խնդիրները նրանք պետք է հասցնեն անել, եւ նրանք եւ նրանք եւ հանցավորության դեմ պայքարը պետք է տանեն այնպես, ինչպես իրենց գործառույթային պարտականություններն են թելադրում, եւ այս պայմաններում ուղղակի այո պետք է ասեմ, որ ոստիկանությունը աշխատում է լավ գերծանրաբեռնված ռեժիմով եւ կարիք ունի հանրության աջակցության կարիք ունի, եւ մենք պետք է աջակցենք ոստիկաններին, դա բխում է մեր բոլորի շահերից։ Պարոն Խաչատրյան, վարչապետը իր էջին հրապարակում է լուսանկարներ, որտեղ երևում են այն քաղաքացիները, ովքեր դիմակ չեն կրել, երբեմն նաև քաղաքացիները այդպես անհարմար իրավիճակում են հայտնվում, այս առումով քննադատություններ են հնչում, որ սա հոգեբանական ահաբեկչության մեթոդ է ըստ էության, կան նաև տեսակետներ, որ օրինակ կարող է այս ամենը տեղավորվել նաև քրյա կամ պատասխանատվության շրջանակում, որովհետև խոսքը վերաբերում է ուրիշի տվյալների ձեռքբերմանը եւ տարածմանը։ Անձնական տվյալների հետ կապված որևէ խնդիր այսօր չեմ տեսնում, որովհետև անձնական տվյալ է համարվում
այն տվյալը կամ այն տվյալների համակցությունը, որով հնարավոր է անձին նույնականացնել, այսինքն պետք է լինի անուն, ազգանուն, տարիք, հասցե, եթե դեմքը կա, դա անձնական տվյալների հրապարակում չէ, եւ եթե քաղաքացիները բողոքում են, ապա որ բարի լինեն այդ դիմակը կրեն եւ չհայտնեն այդ տեսադաշտում եւ իրավապահների եւ այսպիսի հրապարակումների վարչապետի այդ գործողությունները ես գնահատում եմ բավականին պրոֆիլակտիկ եւ նախականխիչ, եւ այդ հրապարակումներից հետո ես նկատել եմ, որ մեր հանրությունը, պետք է ասեմ, որ դրական տեղաշարժ է նկատվել, մեկը մյուսին սկսել են դիտողություն անել, մեկը մյուսից պահանջել, որ դիմակ չկրեն, երեկ ես մի քանի անգամ ականատես եմ եղել այդպիսի դեպքերին, եւ անձամբ այդ քաղաքացիների շնորհակալություն եմ հայտնել, որ դիտողություն են անում այլ քաղաքացիներին խանութում դիմակ կրել, որևէ խնդիր չեմ տեսնում անձնական տվյալների հրապարակման, որովհետև կրկնում եմ, անձնական տվյալները դրանք այն տվյալներն են, որոնց միջոցով հնարավոր է անձին ամբողջապես նույնականացնել։ Պարոն Խաչատրյան, Երևանում իրավիճակը փոքր շատ է ավելի հասկանալի եւ գուցե ավելի վերահսկելի։ Մարզերում վստահ եմ ինքներդ էլ լավ դիրապետում եք, որ հարաբերությունները մարդկային փոքրինչ այլ ձևով են, հա, կարգավորվում։ Ոստիկանը ոչ միայն կարող է չտուգանել, այլ հաճախ կարող է այսպես ուղղակի հարևանցի անցնել իր հարևանի ազգականի, որտեղ սովորաբար բոլորը բոլորին ճանաչում են։ Մարզերում ինչ պետք է անել հետ, այսինքն։ Իհարկե, դուք ճիշտ եք ասում, տնավարի գործելու այդ սինդրոմը կա մարզերում, ոստիկանությունում, դա միշտ եղել է, կա եւ կլինի։ Այդ իսկ պատճառով ոստիկանությունը ունի կարգապահական կանոնագիրք, որտեղ կան էթիկայի կանոններ, որտեղ ասվում է, որ ոստիկանը չպետք է մտավախություն ունենա իր գործողությունների համար քննադատվելու, հա, եւ սա պահանջում է, որպեսզի ոստիկանը իր գործողությունները կատարի անկախ այն հանգամանքից իր հարևանն է թե ոչ, բայց բոլորս էլ հասկանում ենք, որ այո, այդ տնավարիությունը կարող է տեղ գտնել, սակայն ոստիկանության մարմինների ստորաբաժանումների ղեկավարները պարտավոր են վերահսկել եւ հնարավորինս վերացնել այդպիսի փաստերը, բայց պետք է ասեմ նաեւ, որ ոստիկանությունը երկու մեթոդով է իր գործառույթները իրականացնում, մեկը համոզման մեթոդը, մեկը հարկադրանքի մեթոդը։ Երբ համոզման մեթոդը սպառվում է, ասում են արդեն հարկադրանքի, եթե ոստիկանը գուցե եւ մեկին զգուշացնում է, ասում այլևս այսպես մի արա, խնդրում ենք մի արա եւ այլ եւ այլ, համոզման մեթոդ է, թեև հաշվի առնելով, որ այդ մարդը իր հարևանն է, այստեղ էլ այդպիսի իրավական խախտման խնդիր, իրավունքի խախտման խնդիր կամ գործառույթների կատարման մեջ թերացում չեմ տեսնում, սակայն եթե համոզման մեթոդը չի անցնում, արդեն ստե ոստիկանը պետք է կիրառի հարկադրանքի մեթոդը, անկախ նրանից իր հարևանն է, բարեկամն է, թե ով է։ Պարոն Խաչատրյան, քանի որ թեման բացվել է ոստիկանների բարեփոխման, ոստիկանական համակարգի, գիտենք, որ կա ծրագիրը, բավական մեծ թվով թիվ պետք է տրամադրվի բարեփոխման համար, այսպես ասած այդ պատրուլային համակարգն էլ գիտենք, որ պետք է ներդրվի, քանի որ սիրում ենք համեմատվել Վրաստանի օրինակով։ Բայց օրինակ տեսեք, խոսում ենք այդ ծանոթ բարեկամ երևույթի մասին, հիմա այս բարեփոխումների համընդհանուր շղթայում կարողանալու ենք հասնել խիստ քաղ իրավա միջավայրում, հա, ծնված դաստիարակված ոստիկանի։ Իհարկե, ռազմավարական նպատակը դա է, ունենալ վստահելի պրոֆեսիոնալ ոստիկան, բարեկային ոստիկանությունը պետք է ունենա նոր արժեհամակարգ, նոր սկզբունքներ, եւ այդ արժեհամակարգների եւ սկզբունքների մեջ տեղավորվում են ձեր ասացները։ Դրան հասնելու համար պետք է նախ կադրերի ճիշտ ընտրություն անել, այն պետք է ֆիլտրը ճիշտ դնել։ Դա պետք է ասեի, ներեցեք, ունենք այդ կադրերը, որ պետք է վերապատրաստենք։ Կադրերի բազան կունենանք մի քանի օրից, երբ արդեն հայտարարությունները մարդիկ կդիմեն, դիմումներ կներկայացնեն, եւ այդ դիմումների հիման վրա արդեն կսկսվեն հարցազրույցների գործընթացը, թեստերի լուծման գործընթացը, ֆիզիկական տվյալների ստուգման գործընթացը, եւ այդ ֆիլտրները անցնելուց հետո նոր արդեն կընդգրկվեն ուսումնական ծրագրի մեջ 5 ամսյա, բավականին խտացված ուսումնական ծրագիր է,
Եվ այս 5 ամսվա կրթությունից հետո պետք է հանձնեն քննություններ, այդ քննությունների հանձնման process-ում նաև գնահատական է տրվելու նրանց բարոյական և կամային հատկանիշներին, և հնարավոր է անձը չանցնի այդ դասընթացները կամ այդ ֆիլտրները, որովհետև անհրաժեշտ կամային և բարոյական ցուցանիշներ և ինտելեկտուալ ցուցանիշներ չունենա։ Նոր քննությունների ավարտից հետո համապատասխան գնահատականների հարցումքում անձը իրավունք կունենա դառնալ պարեկ, կրամանագրվի որպես պարեկ, դա կորոշի արդեն ոստիկանության պետը, առաջին նշանակումը կիրականացնի Հայաստան Հանրապետության ոստիկանության պետը։